Պատրաստենք միասին մեր սրճարանի ծրագիրը, որը կտևի 1 շաբաթ։ Ես մեր հյուրերի հետ կպատրաստեմ 7 օր շարունակ տարբեր ուտեստներ, կշփվենք միասին, կփորձենք Հայաստանում եվրոպական տարբեր երկրների կերակուրներ պատրաստել։ Այսօրվա մեր առաջի կերակուրը, որը կպատրաստենք, դա իտալական ռիզոտո է, բանջարեղենով։ Ցանկացողների համար կավելացնենք ծովախեցգետին, ըստ ցանկության, կամ ոմանք, որ կցանկանան միայն բանջարեղենային ուտեստ ուտել, վերջում կավելացնենք չերի լոլիկ, որը կհամեմվի բազիլիկումով եւ ռոզմարինով։ Ունի շատ յուրահատուկ ու հետաքրքիր համ։ Պատրաստելու համար կխնդրեմ 2 հոգի ինձ օգնեն։ Ռիզոտոն ինքը հատուկ բրինձի տեսակ է, ինքը կլոր բրինձ է։ Ճիշտ եփելու ժամանակ ինքը պահպանում է իր տեսակը, ինքը շատ փայլուն, մի փոքր al dente, այսինքն երբ որ մատիրան ուտում է, զգում է իրան։ Եփելու հետաքրքրությունը նրանումն է, որ մարդ կարողանա իրանց ստանա իր ամբողջական վիճակը, այսինքն բրինձը չփչացնի, դրա համար գոյություն ունի հատուկ ռիզոտոյի խառնելու փայտիկ, որը ունի սուրանկյուն։ Սուրանկյունը նրա համար է, որ կաթսայի ամբողջ կողքերից կարողանաք դուք իրան խառնել, ավելացնելով բուլյոնը նախորոք պատրաստած, ինքը բանջարեղենային բուլյոն է, որը պատրաստվում է բանջարեղենից, եւ ես նրան պատրաստում եմ ոչ միայն բանջարեղենով, այլ թեթև հավով էլ։ Ինքը հավի բանջարեղենի խառնուրդ արգանակի։ Սկսենք պատրաստելը։ Ընթացիկ կբացատրեմ ավելի մանրամասն ռիզոտոյի մասին։ Մենք նրան պատրաստելու համար մեզ հարկավոր է առաջնահերթ սոխ, շալոտ տեսակի։ Մենք մեր ձեռքերը կմաքրենք։ Ձեռնոցով չենք աշխատում, որովհետև իմ կարծիքով համեղ ուտեստը ամեն խոհարարի կողմից տարբեր ձև է ստացվում, որովհետև ամեն խոհարար ունի իր պատրաստելու համն ու հոտը։ Հետո վտանգավոր է կտրտել ձեռնոցով, կարող մեզ վնասենք։ Ձեզ էլ սոխ կտրտելուն ծանոթանանք միասին, կիսում ենք, երկու մասի ենք բաժանում, որից հետո այս անում ենք դեպի հետևի մասիրա եւ այս բնեք, այսենց այստեղից իրան բարակ այսենց հտորներ ենք անում։ Մինչև վերջ չէ, մի քիչ թողում եք, որ կարողանաք, եկեք, ես ձեզ ուրիշ դանա կտամ, սա ձեզ ավելի հարմար կլինի։ Նա շատ մեծ է։ Իրան շատ մանր պետք է կտրատենք։ Ես հիմա մի քիչ արագ կտրատեմ, հետո որ ձեզ հասցնեմ օգնեմ։ Հետո մատերը ծալում եք դեպի ներս եւ իրան կտրատելուց մատերով ուղղորդում եք։ Կրակը պետքա թուլացնենք հետո, երբ որ արդեն կավելացնենք արգանակը։ Դերն էլ վերցնեմ, այդ բավական է սոխը, հիմա կանցնենք խառնում ենք երկու տեսակի սոթ, կարմիր շալոտ եւ սպիտակ սոխ։ Այսա փայլուն տեսք է ստանում, սոխը երբ որ պատրաստ է լինում, ինքը փայլ է ստանում։ Ավելացնենք բրինձը։ Ինքը արդեն լվացած պատրաստ մաքուր բրինձ է։ Բրինձը պետք է մի քիչ տապակել, որ ինքը ամրանա ավելի,
հետագայում արգանակը ավելացնելու ժամանակ, որ նա շուտ չփափկի, ունենա իր կարծրությունը մի փոքր։ Ռիզոտոն եփում է խառնելով, իրան պետք է անընդհատ կավելացնենք մի փոքր կարակ, նախորոք։ Դե այսօր ամենաճանաչվածը դա ռիզոտո ֆունգին է, սնկով ռիզոտոն է։ Բայց չկա ինչ-որ սահմաններ ռիզոտոն պատրաստելու համար։ Ինքը շատ հետաքրքիր պատրաստման եղանակներ ունի։ Կարող է յուրաքանչյուր մարդ իր ցանկացած ընտրած մթերքով պատրաստել, մսային, ձկնային, շատ համով է ստացվում ծովային ցնկով, մարսկի գրիբիշկի։ Ես ես տամ մի փոքր աշխատանք, կարելի է։ Կտրատեք ինձ համար մի քիչ գազար։ Չէ, կիսում ենք իրան, սկզբնական։ Հետո քառատում ենք, որից հետո բարակ մեր բրինձը արդեն պատրաստ է, կարող ենք ավելացնել մեր արգանակները։ Ռիզոտոն շատ պետք է ուշադիր լինել, երբ որ ավելացնում ենք արգանակը, ինքը պետք չի որ սկզբից շատ լինի, որովհետև համով ռիզոտոն ստացվում է այն ժամանակ, երբ որ արգանակը ավելացնում ենք քիչ-քիչ, գոլորշիացնում ենք, բրինձը արգանակից վերցնում է համը ու սկսում է փքվել։ Սկսենք գազարից։ Նա ավելի երկար ժամանակ է պահանջում պատրաստ լինելու համար։ Ավելացնենք բրոկոլին, ցուկինին, կավելացնենք սունկը և գունավոր բիբարը։ Եվ կտեղափոխենք մեր բանջարեղենը ռիզոտոյի մեջ։ Ավելացնենք վերջում ավարտից առաջ մի փոքր գինի, նա տալիս է յուրահատուկ համ։ Հիմա կտանք մենք նրան 3 րոպե հանգստի ժամանակ։ Անենք նույնը այստեղ, հանում ենք։ Մենք կանանք նաև ավելացնել մեր ռիզոտոյին ծովախեցգետին։ Ինքը լավ համադրվում է բանջարեղենային ռիզոտոյի հետ և ստանում է շատ յուրահատուկ համ։ Մեր ձեզ ցույց կտամ ոնց ենք մենք նրան պատրաստում։ Ծովախեցգետինը նրան մեջքի մասից կբացենք։ Այնտեղ անելու ոչ մի բան չկա։ Մենք նրան չենք համեմում։ Մեր ռիզոտոն միասին պատրաստած, սա կանեմ ես ձեզ համար ամբողջովին, ավելացնենք ծովախեցգետինը, կստանանք այսպիսի հրաշալի ուտեստ։ Սա ձերն է, շնորհակալ եմ ձեզ օգնելու համար, ձեզ բարի ախորժակ։